ԱՄՆ-ի Փենսիլվանիայի հանգիստ Սկրանտոն քաղաքում բնակվող ամերիկահայ Քիշան Մարկարյանը բեռնատարի վարորդ է։ Թեև նրա վարած բեռնատարի վրա փակցված է Դոնալդ Թրամփի լուսանկարը, Քիշանը միլիոնավոր ամերիկացիների նման դժվարանում է որոշում կայացնել։ Նա գոհ չէ ոչ նախագահի հանրապետական թեկնածու Թրամփից, ոչ էլ դեմոկրատների թեկնածու Քլինտոնից։ Չգիտեմ, ընտրողը միայն ես լինեի, ոչ մեկին էլ չէի ընտրի։ Բայց ինչ արած, մեկնումեկը պետք է լինի, որ ղեկավարի երկիրը։ Քիշանի վարած բեռնատարի սեփականատեր Բոբ Բոլուսն արդեն կողմնորոշվել է։ Ես անկեղծ հավատում եմ Դոնալդ Թրամփին։ Բոլուսը համոզված է, որ Թրամփը նախագահ դառնալու դեպքում Միացյալ Նահանգներ կվերադարձնի աշխատատեղերը եւ ձեռնարկությունները եւ կարգելափակի ներգաղթյալների մուտքը։ Բոլուսն իր մտեցումներով միայնակ չէ, նշում է վերլուծաբան Քրիստոֆեր Բորիկը։ Միջին կրթություն ունեցող սպիտակամորթ ամերիկացիների 53%-ն աջակցում է Դոնալդ Թրամփին։ Նրանք հաբեկված են բազմաթիվ պատճառներով՝ աշխատանքի կորստի, ձեռնարկությունների արտագաղթի կամ ներգաղթյալների աճի պատճառով։ Թրամփի օկտին քվեարկելու մյուս պատճառներն են Հիլերի Քլինտոնի նկատմամբ բացասական վերաբերմունքը կամ անվստահությունը։ Բժշկական սարքավորումների վաճառքով զբաղվող Մայք Ռութը հենց այդ մարդկանց թվին է պատկանում։ Թրամփին Ռութը չի աջակցում։ Նա իրեն լավ բանակցող է անվանում, սակայն իմ կարծիքով նա փողզիչումների գնալու պատրաստ չէ, իսկ առանց դրա այլ պետությունների ղեկավարների հետ համաձայնություններ չեն կնքում։ Այնուամենայնիվ, Ռութի խոսքով, երկու թեկնածուներից ինքը ձայնը տալու է Թրամփին։ Վերլուծաբանների կարծիքով համապատասխանաբար Քլինտոնին շատերը պատրաստվում են ձայն տալ հենց Թրամփի հետ արմատական անհամաձայնությունների պատճառով։ Քլինտոնի կողմնակիցներին, սակայն, կանդրադառնանք մեր ապագա հաղորդումներում։ Արման Թարջիմանյան, Ամերիկայի ձայն, Վաշինգտոնից։